Ես լավ չի, որ քնի չես ժամին զանգում Աշխենին։ Իմ սիրտն է լավատ բանվակայում, բայց դե ինչ անենք Արշակյան, որ զանգում ա դուր տանը։ Ես հաստատ քնի չէ ճշտելա, որ իրական մեղավորը Աշխենն ա։ Բայց ինչի պիտի զանգեր։ Չնայած տես դեպքերում չեն էլ զանգում, գալիս ձերբակալում են։ Բայց դե ինչ իմանաս, թե ես քննիչն ինչ ա մտածում։ Կարող ա մտածի, որ մեծ կինը ավելի լավ ա իրան կանչեն բաժին, մեկը հաստատ գիտի, որ Աշխենը գնացողը։ Աշխեն, Աշխեն, ում մտքով կանցներ, որ դու կարաս տենց բան անես։ Ինչ էր ասում քերնիչը։ Ուզում էր, որ առավոտյան Աշխենը Սոնայի օրագիրը տանի բաժին։ Սոնայի ինչը տանի։ Օրագիրը։ Հա, դու տեղյակ չես։ Մեր Սոնան օրագիրը պահել, դե տետր էլի, որտեղ գրել ա իր ապրումները, մտքերը, այդ ազատ իստորությունների մասին էլ ա գրել։ Աշխենը այդ օրագիրը այս վերջերս ա գտել։ Բայց այդ քննիչը որտեղից ա իմացել այդ օրագրի գոյության մասին։ Աշխենն ասել, երևի մտածել ա, որ կարող ա այդ օրագրով ամեղ համարեն իր աղջկան։ Խեղճ երեխեն, ոչ մեկին չի ասել, թե իր այդ ինչ ա կատարվել այդ ազատ իստորությունների մասին, վերցրու ամեն ինչ գրի առե։ Հա, Արշակ։ Շուշան, հիշում ես Սոնա, գիշերվա կեսին ինչքան էր գալիս մեր տուն։ Բայց կմոռանամ։ Դխուր, անտրամադիր, կոտրված, խեղճ երեխա։ Հայմարդ մեր մտքով էլ չէր անցնում է, որ այդ կարող ա տենց բաներ արած ունի։ Դող գյուղում ու մտքով էր անցնում, հա, բոլորս է գիտենք, որ Ազատը խմում ա, ծեծում ա այդ մարդկանց, այն ամենավերջի վիրավորական բառերն ասում, բայց որ այդ տեսակ այլանդակություն անի, հայմարդ, ցնդելու բանը դո։ Արշակ, դու առավոտյան Աշխենին կտանես բաժին։ Բաժին։ Հա, այսինքն կտանեմ, բայց կանեմ, ինչ ես հարցնում, Շուշա։ Դե Աշխենը խնդրեց, ես էլ հարցրեցի քեզ։ Վայ, հասա կտանեմ, անպայման կտանեմ, այդ մարդկանց գոնե մի բանով էլ մենք օգուտ տանք։ Չնայած բաժին տանելու օգուտը որն ա։ Շուշան, տանեմ, բայց ներս չեմ մտնի։ Արշակ ջան, դու ներս մի մտի, պետք չէ։ Դու ուղղակի Աշխենին տար, թող ինքը գնա քննիչի մոտ, հետո գնա քո գործին։ Լավ, արի, արի գնա քննենք։ Դու գնա, ես հեսա կգամ։ Փոխվել ա Ալենս, հա ոնց, տենց էլ պետք ա լիներ, գնալով իսկական տղամարդու ա նմանվում, ցավը տանեմ Ալեն ջան։ Բարև պապ ջան, ես նամակը հատուկ քո համար եմ գրել, ես նամակի միջոցով ես ուզում եմ քո հետ առանձին խոսել,
կես պատնեմ են, ինչը մաման ու մանեն հաստատ չէին հասկանա։ Պապճան, ես շատ եմ կարոտել քեզ ու գիտեմ, որ դու էլ ինձ ես շատ կարոտել, բայց ես չեմ ուզում քո հետ իմ ապրումների մասին խոսեմ, ընդհանեն ուզում եմ շնորհակալություն ասեմ քեզ քո տված խորհուրդների համար։ Գիտես պապ, նոր եմ հասկանում քո տված խորհուրդների իմաստը, ես հենց էլ պետքա լիներ, մինչև չապրես են, ինչը դիմացինը տա ապրել, երբեք չես հասկանա նրան։ Պապ ջան, գիտես ամենաշատը, որ պահնամեջ ես տպավորվել, ինձ բանակ ճանապարհել օրը, որ տանից դուրս եկանք ու նստեցինք մեքենան, այդ ժամանակ դու մի հատ շատ լավ բան ասեցիր։ Ալան ջան, ես կողմն եմ, տեսնում ես ես երեք գեղեցկույները, այ, նրանց պաշտպանելու համար ես դու գնում բանակ։ Ես հիմա այնքան լավ եմ զգում ինձ պապ, այնքան հպարտ եմ նրա համար, որ գիտակցում եմ ստեղ գտնվելու կարևորությունը։ Ես հիմա պաշտպանում եմ իմ մորը, իմ քրոջն ու իմ տատին, իմ թամար տատին, նրան էլ եմ շատ կարոտել պապ, մի հատ իմ փոխարեն ամուր գրկի նրան ու համբուրի։ Է, Ալեն ջան, որ թամար տատին ստեղ լիներ, կգրկեի, բոլորի փոխարեն կգրկեի ու կհամբուրեի մենակ թեն։ Այ, բայց հող ոտեր ես չի ցավում, իսկ քոնը ցավում է համում, բայց ես քեզ նման չեմ բողոքում։ Հա, բողոքելու ձողքը չկա, չէ՞։ Չգիտեմ։ Այ, բայց ինչի՞ չուզեցիր, որ Սեդայի բջայինով զանգեի։ Չուզեցի ու վերջ։ Չէ, բայց դրա համար պատճառ պետք լինի, թե չէ։ Դու շատ լավ գիտես պատճառը, համ։ Չէ, չգիտեմ, Սեդան լո ուրիշ մարդ չի, մի այդ հաճույքով կտրամադրեր իրա բջայինը։ Դա էլ հենց պատճառն է, ես չեմ ուզում Սեդայի բարությունը չարաշահենք։ Չարաշահելու բան չկա, մենք հետո կլիցքավոր էինք իրա բջային հեռախոսը։ Ավելի համը, դու շատ լավ գիտես Սեդային, գիտես, որ նա այդպիսի բան թույլ չէր տա, հետո մի բան էլ կա, որ ես քեզ չեմ ասել։ Սեդայի հետ կապված։ Հա, նա գումար չի վերցնում ինձ, ես որ էլ ուզում էի նրա հասանելիքը տայի, չվերցնի ինձ։ Ո՞նց, ինչի՞։ Չգիտեմ, ասաց, որ այդ ապրանքը իր հողամասի չի։ Այդ, բայց դու իրան չբացատրեցիր, որ մենք այդ փողը տալիս ենք, որովհետև իր հողամասը մենք օգտագործում ենք մեր շահերի համար։ Ասեցի, նա էլ ծիծաղեց ու ասեց, որ մյուս անգամ նման բան չանենք։ Այ, բայց դու չես գտնում, որ Սեդան ճիշտ է, մենք, չէ, ավելի ճիշտ դու էլի, Սեդայի հետ ոչ միայն գործնական ընկերիս, այլ նաև այդ… Ճիշտ ես, համո, բայց նա այդ ես, մենք օրվա մեծ մասը ես տվենք, օգտագործում ենք ես տարածքը, հողամասը, փող ենք վաստակում, հաճախ սնվում ենք էստեղ, հիմա մնում էր, որ բրջայինն էլ օգտագործենք ու վերջ։ Չէ, այ, հետ չի վերջ, վերջը այն կլինի, որ սկսենք Սեդայի տանը գիշերել։ Հա,
դա իսկականից վեր չէ կլինի։ Չէ, Հայկ։ Մեզ վճային հեռախոս է պետք։ Ես մտածում եմ այդ ուղղությամբ, համա։ Բայց հիմա մենք չենք կարող գումար տրամադրել դրա համար։ Հայ։ Դա արշակի փողը պետք է տանք, չէ։ Հա, վաղը շուկայում կհիշեցնես, չմոռանամ, ապոյնան պետք է տանք։ Չէ, չեմ մոռանա։ Դե վեր կաց, Հայկ։ Վեր կաց, գնանք քնենք։ Կնանք ասենք բարի գիշեր, դատարկ շշեր։ Այդ դրը ծուրեք, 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 այդ դ